Norit Andrev, Mășușamp, Tahit Anhun, Tahran Kez, Ashun, Kez inch Kankshutiamp, inch Hoskerov, Yerkem Kez. Komășușă, Kovoski, Terevnere, Hohmahar, Jutanka Komem, Hoski, Arzunknere, Kogohar. Harazaten imhokum, Vahatutian imhonar, Yevta Pere Dogdojun, Yev Hotere Getnahar. Yevko Yerka Tahzali, Yevim Sirtnei Karces Lalis, Ashun, Kahtru Barzali, inch Hoskerov, Երկեմ քեզ Վահան Տերյան աշնանը գովերքող բանաստեղծ է Վահան Տերյանը այս խոսքերով այսօր ես ցանկացա որպեսի ձեզ մաղթեմ բարի լույս Կոտայք TV-ին սիրով շարունակում է իր աշխատանքը բարի լույսի այս հրաշք աշնանային տաղավարի շնորհակալություն նախ իմ հրաշք աշխատակազմին այսպիսի գեղեցիկ տաղավար ձևավորելու համար շնորհակալություն ձեզ իմ հրաշք հաճելի ու Բարի աշխատակազմ, շնորհակալություն ձեզ, որ սենց հրաշ տաղավարեք ինձ համար ձևավորել եւ իհարկե այսօր աշնանային տրամադրությամբ մենք կմեկնարկենք մեր բարի լույս ծրագիրը։ Այսօր 3 նոյեմբերի 2023 թվական օրը ուրբաթ։ Մենք իհարկե ողջունում ենք ձեզ եւ մաղթում բարի աշնանային տրամադրող օր։ Ես Երվան Մարիան եմ, սիրով աշխատում եմ ձեզ համար եւ առաջարկում որ առաջիկա 1 ժամը լինենք միասին։ Այսօր քո առողջությունը էջում մենք կխոսենք դդմի օգտակար հատկությունների մասին։ Տեսեք թե ինչ հրաշք դդումը ինչ է իրենից պարունակում առաջարակ ինքը որպես էկզոտիկ դիզայներական գեղեցիկ լուծումներով, հա, այսպես ձևավորված, ուզում եմ նաև խոսենք նրա օգտակարության եւ իհարկե վնասակարության մասին։ Դդումը համարվում է ամենաաշնանային բանջարեղենը։ Այն հազարամյակներ շարունակ օգտագործվում է որպես սննդամթերք։ Շատերը գնահատում են դդումն իր օգտակար հատկությունների շնորհիվ։ Դդմի 100 գրամն ունի 28 կիլոկալորիա։ Այն հիանալի մթերք է ավելորդ քաշի դեմ պայքարողների համար։ Դդումը պարունակում է բազմաթիվ օգտակար հանքանյութեր եւ տարրեր։ Այն մասնավորապես պարունակում է բետա-կարոտին, B1, B2, C, E, PP վիտամիններ։ Դդումը նաեւ պարունակում է կալիում, կալցիում, մագնիում, Տոր, ցինկ, պղինձ, մանգան, կոբալտ, երկաթ, նատրիում եւ ֆոսֆոր։ Ինչպես արդեն հասկացաք, դդմի օգտակարությունը որոշում է նրա քիմիական բաղադրությամբ։ Այն օգտակար է սրտանոթային համակարգի եւ աղեստամոքսային տրակտի համար։ Այդ հարցում օգնում են կալիումն ու սննդային թելիկները։ Դդումը կատարյալ դիետիկ մթերք է։ Այն օգտակար է աղեստամոքսային տրակտի հիվանդությունների, օրինակ գաստրիտի եւ ստամոքսի խոցի դեպքում։ Բացի այդ դդումն օգտակար է, քանի որ այն կարողանում է դանդաղեցնել ծերացման պրոցեսը, չէ՞ որ այն բարենպաստ է ազդում մաշկի եւ մազերի վիճակի վրա։ Անչափ օգտակար են նաեւ դդմի կորիզները, դրանք կանխարգելիչ միջոց են ճիճուների դեմ։ Օգտակար հատկություններով են նաեւ ոշտված դդմի տերևները, որոնք օգտագործվում են ժողովրդական բժշկության մեջ, ազատելով կոսմետոլոգիական խնդիրներից, օգնում են վերահսկել դիաբետը, բարելավում իմունային համակարգի աշխատանքը։ Պարտադիր պետք է օգտագործել դդմի հյութ, որը եւս շատ օգտակար է, չէ՞ որ այն ունի արյուն ստեղծ հատկություն։ Առավել օգտակար է հում դդումը։ Ջերմային մշակումից հետո դդմի օգտակար հատկություններն անհետանում են։ Դդմի յուղն օժտված է ուժեղ վերականգնող հատկությամբ եւ նպաստում է վերքերի եւ քերծվածների արագ ապակինմանը, իսկ դդումով ապուրն անչափ օգտակար է անգինայի ու գրիպի դեպքում, քանի որ պարունակում է խորխաբեր նյութեր։ Եվ իհարկե դդումից պատրաստում են նաեւ մուրաբաներ։ Օգտագործեք դդում, եղեք առողջ, քանի որ այն շատ օգտակար է օրգանիզմին, հարգելի հեռուստադիտող, իհարկե ծանր է դդումը, որպեսզի ես այն վերցնեմ իմ ձեռքում եւ ավելի իր ողջ մայքով ցուցադրեմ, սակայն օգտագործեք դդում եւ եղեք առողջ, ճիշտ, ամենակարևորը ճիշտ օգտագործենք բնության բարիկները, եղեք առողջ եւ առողջ դիմավորեք յուրաքանչյուր բարի լույս։ Այս պահին իհարկե բարձր տրամադրությամբ աշնանային հրաշք տրամադրությամբ մենք առաջարկում ենք որպեսի դիտենք տեսանյութ, տեսահոլովակ, բարձրացնենք տրամադրությունը եւ վերադառնանք ու դիմավորենք մեր այսօրվա հյուրին։ Եվ այսպես բարձր տրամադրությամբ շարունակում ենք մեր աշխատանքը հարգելի հեռուստադիտող բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել Կոտայք TV-ին եւ դիտում են բարի լույս ծրագիրը։ Այս հրաշք տրամադրությամբ մենք սիրով ողջունում ենք մեր այսօրվա հյուրին։ Մեր հյուրն է Լոֆտ կենտրոնների գլխավոր տնօրեն Արևիկ Համբարձումյանը։ Բարև ձեզ, Արևիկ ջան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն այս հրաշք աշնանային օրը բարի լույս մեկնարկելու մեր տաղավարից, ոչ թե աշխատանքի վայրից, այլ հենց մեր այս աշնանային գեղեցիկ տաղավարից։ Շնորհակալ եմ հրավերի համար, սիրով։ Շատ լավ, առհասարակ ինչպես եք սկսում ձեր առավոտները, եթե աշխատանքի չեք, սովորաբար յուրաքանչյուր մարդիկ ունեն առանձնահատուկ, հա, կանոնակարգված իրենց բարի լույսը կամ առավոտները սկսելու։
Այո, ինչպես երևի մեծամասամբ իրենը հարգող ցանկացած հայկին, դատարկ ստամոքսին մեկ գավաթ տաք մեծ սուրճ, սակայն սա առաջինը չէ, առաջին բանը դա բալիկիս համբուրելն է, նրան պարտեզ ճանապարելը և հետո արդեն առօրյա այդ ընդհանուր արարողակարգը, որ դեպի աշխատանքի շտապ եմ, հիմնականում մի հետաքրքիր ինչ-որ պոդքաստ կամ վիդեոդաս լսելը զուգահեռ են նախապատրաստական սպարվելու, մի քիչ հարդարվելու պրոցեսին, որ ժամանակը նաև արդյունավետ օգտագործեմ և ինչ-որ մի բան այդ օրվա համար փորձեմ սովորել։ Այո, մշտապես մենք սովորում ենք, կատարելագործում ենք, հղկվում ենք, այսպես ասած, և սովորելու համար երբեք ուշ չեմ։ Շատ լավ, շնորհակալություն, այո, ուզում եմ խոսել լոֆտ կենտրոններից, երբ և ինչպես միտք խաղացավ, ում երևի թե ձեզ մոտ կամ ով էր հիմնադիրը, այսպես ասած, լոֆտ ակումբների, ինչն էր պատճառը, որ հիմնադրվեր լոֆտ ակումբները, որտեղ այսօր շատ-շատերը փոքրահասակ, մեծահասակները գալիս են, լոֆտում տարատեսակ մրցույթներ, խաղեր և այլն կազմակերպում են։ Շնորհակալություն հարցի համար, 2014 թվականին ստեղծվեց լովթը, բայց գաղափարը կարծում եմ երևի տենց վաղուց այսպես խմորվել է, հեղացել է, լովթի հիմնադիրները և հիմնադիր կազմը ռուսաստանաբնակ հայ ձեռներեցներ են և այս հիմնադիր կազմը այսպես ավելի ֆիլանտրոպիկ, ավելի բարեգործական և Հայաստանի տեսլականի համար և ավելի հեռուն տեսնելով որոշեցին հիմնադրել և ներդրում կատարել բավականին մեծ ներդրում նամանավատ այդ ժամանակի համար 14 թվականին և Երևանում ստեղծվեց առաջին երիտասարդի տունը, եթե կարելի է այդպես ասել, որովհետև ինչպես դուք ասացիք, հիմա արդեն առանց տարիքային որևէ սահմանափակման, սակայն երիտասարդը լովթում իրեն նսկում է տանը, և դա հենց այն ֆիզիկական միջավայրն է նամանավան 10 տարի առաջ, որ չկար որևէ ալտերնատիվ, օրինակ դեռահասի համար գնալու ինչ-որ մի տեղ և մի խաղ խաղալու կամ իր ինտելեկտուալ ժամանցը անցկացնելու, և եթե հիշենք, իսկապես բացի փաբերը և բացի սրճարանները, այլ ոչ մի այդպես ստեղծարար միջավայր չկար ինքնարտահայտվելու, ստեղծագործելու կամ հենց այդ միջոցառում իվենթ ասվածը, որ հիմա շատ-շատ է կրկնվում, այն ժամանակ նոր էր և մենք այդ պիոներներից եղանք, ովքեր քաջություն ունեցան հենց այդ առաջին միջավայրը ստեղծելու, որտեղ երևի թե օրական մոտավոր 200-300 երիտասարդ ենք դիմավորում սկզբնական շրջանում և ի ուրախություն մեզ բրենդը պահպանեց իրեն այսպես ջրի երեսին և արդեն շուտով մեր 10-ամյակը կլրանա, բայց ամենօրյա հոսքը և երիտասարդների հետաքրքրությունը չի դադարում։ Շատ լավ, այնպես նշեցիք, հետաքրքիր 200-ից ավելի սկզբնական շրջանում, այսօր էլ չեն դադարում նրանց հոսքը ձեր կենտրոն, ինչով են զբաղվում առասարակ լովթում, որտեղ մարդիկ լսում են լովթ ու շատերի համար սա մի փոքր փակ թեմա է թվում, բայց ինչպես նշեցիք, ինքը բաց է բոլորի համար, տարիքային սահմանափակումներ չկան, եկեք խոսենք ծրագրերից, ինչ են անում երեխաները, մեծահասակներն են այնտեղ ինտելեկտուալ խաղեր, շախմատ են խաղում և այլն, այս ամենի մասին մի փոքր պարզաբանում։ Տեսեք, լովթի բազմաշերտությունը երբեմն խանգարում է, որ մենք կարողանանք այսպես ավելի հստակ երկու բառով ասել, թե ինչ է լովթը, և օրեր առաջ, որպես օրինակ, ես Ֆրանսիայից հյուրեր ունեի, շատ երկար սկսեցի բացատրել լովթը, լսեցին և հաջորդ օրը իրենք եկան լովթ և այսպես իրենց մոտ վաու էֆեկտ էր, թե բայց պատմելով ինքը այսպեսին չէր թվում, այսինքն այս ինչքան բան կա անելու լովթում և ինչքան հավեսա, եկեք Ֆրանսիայում էլ փորձենք ստեղծել մի հատ կենտրոն։ Լովթը տարածություն, ժամանակ և բովանդակություն համակցություն է, այսինքն ֆիզիկական տարածքում սպառելով որոշակի ժամանակ, ցանկացած մեկը, այս դեպքում մեր թիրախը, երիտասարդը, կարող է օգտվել օգտակար բովանդակությունից, մտնելով լովթ, օգտվելով գրադարանից, բաց խոհանոցից, սեփական ձեռքերով ինչ-որ մի համեղ պիցա պատրաստելուց կամ կինոսրահում դասարանով ֆիլմ նայելուց կամ խաղասենյակում ավելի փոքրերով ինչ-որ մի հատ PlayStation խաղալուց, յոգայի սրահում հարսանյաց պարը պարապելուց կամ հակառակ առավոտյան վաղ յոգա դաս անելուց կամ որևէ պարային խմբակ, առանձին լուր գոտում ավելի ֆրիլանս աշխատողները, այն մարդիկ, ովքեր որ ավելի լուր միջավայր են ուզում,
բիզնես հանդիպումներ են անում կամ աշխատում են ավելի ակտիվ միջավայրում համերգ, չորեքշաբթի օրերով օրինակ ծերեր, ովքեր դեմենցիայի խնդիր ունեն, բայց գալիս են եւ մեծ խմբով նստում են, սկսում են խաղեր խաղալ, պարել, երգեր, դաշնամուր նվագել կամ օրինակ մայրիկների միակում, ովքեր որ գալիս են քննարկումների փոքր ամսական բալիկների հետ, իրենց համայնքով քննարկումների կամ դասընթացների։ Այս սպեկտրը բավականին լայն է, սկսած ինտելեկտուալ ժամանցից, իսկ ինչ ենք հասկանում դրա տակ, անգամ երեխանով, որ գալիս է լոֆտ և ուղղակի երեք ընկերով խաղում է այլ կերպ, միջավայրի ազդեցությունը բոլորս գիտենք և ինչքան շատ փորձեր կան և ստատիստիկա կա, թե ինչքան ուժեղ է միջավայրը ազդում մարդու վրա և դրական ու առողջ միջավայրը, սկսած խաղից ավարտած մինչև օրինակ ծրագրավորման դասընթացներ կամ անգլերենի դասընթաց կամ հանդիպել տաղանդավոր մի երաժշտի, հանկարծ Մանսուրյանին տեսնել, հանկարծ տեսնել, որ Մալխասի համերգներ, հանկարծ տեսնել, որ Սերգեյ Սմբատյանի հետ կա հանդիպում եւ այլն, այս ամեն ինչը տեղի ունենում լոֆթում։ Այսինքն հնարավորություն եք տալիս մեր մեծերի, այսպես լեգենդների հետ, կենթանի լեգենդների հետ նաեւ հանդիպում, շփումներ, որ նրանք եւս գիտակից տեղյակ լինեն, որ իրենց համար անհասանելի չթվա ենթադրենք, հա, երգիչներ, դերասաններ կամ այն մարդիկ արվեստի, ովքեր մշտապես մեր բոլոր ժամանակներում, հա, իրենք եղել են լեգենդ։ Շատ լավ, այ խոսենք նաև ծրագրերից, ինչ ծրագրերը իրականացնում լոֆթը, գիտեմ, որ նաև 5 կենտրոն ունի լոֆթը, Երևան կենտրոնն էլ Մոսկովյան 3 հասեմ գտնվող լոֆթ կենտրոնը եւս ներառված, ինչ ծրագրեր է իրականացնում։ 2014-ին, երբ որ կենտրոնը հիմնադրվեց, մեր նպատակը եւ մեր տեսլականի հիմքում դա սփռվել եւ ցանցային էֆեկտ ստեղծել Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում ունենալով նմանատիպ կենտրոններ, ինչու որովհետեւ մենք նաեւ հավատում ենք, որ մեր երկիրը հզորանում է եւ զարգանում է հենց մարզից։ Եվ մարզից է սկսվում երիտասարդի զարգացումը, եւ եթե մենք ունենք խնդիր, որ մարզում պահպանենք եւ մնա երիտասարդը բնակչության թիվը չպակասի, ավելի փայլուն, ավելի առողջ, ավելի զարգացած երիտասարդները չթողնեն եւ չհեռանան իրենց հայրենի գյուղից, համայնքից, քաղաքից, մարզից, իհարկե իրենց համար այնտեղ պիտի ստեղծենք միջավայր, պիտի ստեղծենք հետաքրքրություն, որ երիտասարդը ձգտի մնալով իր միջավայրում, իր քաղաքում, տեսնի, որ ինքն ունի ստեղծագործ և գոնե համաչափ հնարավորություններ, ինչ որ մայրաքաղաքի իր տարիքին ու երիտասարդը։ Մենք գիտենք, որ դա այդպես չէ, և կարծում եմ շատ կառույցներ կան, մեզ հետ գիտակցում են սա և փորձում են գնալ դեպի մարզեր։ Մենք 2016-ին մեր ներդրումներով բացվեցինք Շիրակի մարզում Գյումրիում, այդ ժամանակ Գյումրիի համար լովթը դա ամենագունավոր, ամենայսպես հետաքրքիր, բացառիկ միջավայրներ, երահարկ մեծ լովթ, հիմա այնտեղ գործում է թե լովթը, թե լովթ հոսթելը, եւ նույն մեխանիզմով, եւ նույն բովանդակային հարստությամբ, եւ նույն մեթոդներով, եւ նպատակը մեկը երիտասարդին տալ արժեքավոր բովանդակություն եւ ոչ ֆորմալ կրթություն։ Եվ դրանից հետո արդեն հասկացանք, որ միայնակ առանց որևէ աջակցության և համակարգված ու համակարգային աջակցության մենք կդժվարանանք գնալ դեպի բոլոր մարզեր։ Այս դեպքում արդեն եղավ պետական դրամաշնորհային մրցույթ մարզերում ստեղծելու երիտասարդական կենտրոններ, որին մենք եւս դիմեցինք, և անցած տարի բացվեց մեր առաջին մարզային հենց պետական մասնավոր համագործակցության արդյունքում լովթ Վանաձորը Լոռում, և որից հետո անմիջապես նորից դրամաշնորհային ծրագրով պետական և մրցույթում հաղթելով մենք կարողացանք բացել կենտրոնների ուրախություն Մեսյունիքում և Տավուշում։ Հյուսիսից հարավ, այսպես սփռվելով, ձգվելով ամբողջ ժամանակ, այո, հույս ունեմ, որ շարունակելու ենք լովթը որպես սոցիալական ձեռնարկատիրություն, որտեղ լովթի հիմքում ամեն դեպքում բիզնես ձեռնարկատիրական գործոն կա, որպեսզի մենք կարողանանք ինքնածախսափակվենք և մեր գոյատևման հարցը լուծենք, որովհետև մի բան է ստեղծել դրամաշնորով մարզում կենտրոն, ստեղծել սիրուն միջավայր, և մի բան է դա մենեջմենթը ապահովել և դրա ամբողջ օպերացիոն պրոցեսները կարողանալ վարել և ֆինանսավորել դա։ Ուստի մենք փորձում ենք ներքին որևէ պրոցեսներ համակարգել, օրինակ մուտքավճար ֆիքսել, որը օրինակ Գյումրիում ամբողջ օրվա համար երիտասարդը վճարում է 500 դրամ։
եւ մենք անդադար հաշվարկ ենք անում թե այդ երիտասարդի գրպանում ինչքան հնարավորություն կա, օրինակ այս դեպքում դեռահասը, որպես չգնի էներգետիկ կամ չգնի գարեջուր եւ փողոցից իրեն կտրենք եւ բերենք դեպի մեր միջավայր եւ փորձը ցույց տվեց, որ այս 9-10 տարիների ընթացքում մենք այդ ազդեցությունը ունեցել ենք եւ այնպիսի դեպքեր, այնպիսի պատմություններ կան, որ լոֆտից դուրս եկած կամավորը այսօր գործարան է ղեկավարում, լոֆտից դուրս եկած կամավորը այսօր ստարտափեր է, եւ այդ ազդեցությունը չափելի է, հաշվարկելի է առանձին պատմություններով, է կամ թե ինչքան գեղեցիկ երիտասարդ ընտանիքներ են ստեղծվել հենց լոֆտից, որտեղ ծանոթացել են երիտասարդները։ Ինչ վերաբերվում է հարցի սկզբնական մասին, ծրագրերին, տարեկան միջին կտրվածքով անցյալ օրը մենք մեծ պրեզենտացիա ենք նախապատրաստում եւ ստատիստիկաներն ենք նայում, օրինակ բոլոր լովթերում մեկ տարվա կտրվածքով այցելությունների թիվը 8000-ն անցնում է, եւ նաեւ նայում ենք ամսական կտրվածքում բոլոր լովթերի իրադարձությունների քանակը 1000-ն է անցնում, եւ սա մեծ թիվ է փոքր թիմով գեներացնելու եւ որակով գեներացնելու դեպքում։ Բայց մի քանի հիմնական ծրագիր կարող եմ նշել, որովհետև մենք անում ենք լոկալ ծրագրեր, դրանք մարզային լովթերի ներսում եւ Երևանի ներսում, որոնք ուղղված են, ինչպես ասացի, սկսած 3 տարեկան բալիկից, որ ամեն ամսվա վերջում ուրբաթորեր դուք կարող եք գալ եւ օրինակ բեյբի կոնցերտներ են, որտեղ կոմիտաս են լսում բալիկները ավելի մանկական մշակումներով եւ լեփլեցուն է լինում մեր դահլիճը եւ լոֆթը, վերջացած մինչեւ մեծահասակներ, ովքեր օրինակ բիզնես ռազմավարություն են գծում լոֆթում։ Բայց եթե ավելի խորքից նայենք, ինչ ենք անում այս պահին եւ ինչով ենք զբաղված, առաջինը ֆինանսավորում ենք փորձում գտնել, սա հիմնականում միջազգային կառույցներից, հայկական հիմնադրամներից, որ կարողանանք ապահովել այս 5 կենտրոնների գոնե առաջիկա տարիների գոյատևումը, եւ դրա համար չենք փորձում ուղղակի գումար խնդրել, այլ փորձում ենք անել օգտակար ծրագրեր, ծրագրերի միջոցով գումարներ ներգրավել։ Այս պահի ամենաակտիվ եւ ամենահայտնի ծրագիրը դա նվիրիր կարդալու րոպեներ նախագիծն է։ Վանաձորում լոֆթը ստեղծվել է համայնքապատկան տարածքում, դա նախկին մանկական գրադարանն էր, որը օպտիմալացվեց, տեղափոխվեց մեծերի գրադարան, եւ այս մանկականը, որը շատ ոչ բարվոք վիճակում էր, մենք արդեն վերանորոգեցինք, ստեղծեցինք լոֆթ, եւ քանի որ այս ծրագիրը արվում է առաջինը հենց Լոռու մարզի եւ Վանաձորի սոցիալապես անապահով երեխաների, մասնավորապես աշակերտների համար, մենք այս կարդալու գործոնը գրադարանի ներսի ճուզեցինք սպանել, ինչքան էլ որ հիմա դրա տեղում շենքի տարածքում լոֆտն է գործում, մենք այնտեղ ունենք գրադարան, գրախանութ, կարդալու պրոցեսներ։ Ինչ է ենթադրում, տարբեր մասնավոր կառույցներ հանդես են գալիս որպես դոնորներ եւ նվիրաբերություն են անում տարեկան նվեր քարտ, լոֆտ քարտ իրենց լոգոտիպով մոտ 5640 սոցիալապես անապահով եւ կյանքի դժվարին փուլում հայտնված աշակերտների համար, որպեսզի նրանք կարողանան ամբողջ տարվա ընթացքում անխոչնդոտ մասնակցել լովթի բոլոր իրադարձություններին եւ ուղղակի իրանց առօրյան անցկացնեն լովթում, ներառվեն, որովհետեւ մենք անդադար խոսում ենք ներառականությունից, բայց հենց այդ ներառականությունն ենք փորձում անել, սոցիալիզացվեն, ադապտացվեն, բուլինգից հեռու լինեն, որովհետև կյանքի դժվարին փուլում հայտնված երեխաները հիմնականում բուլինգի են ենթարկվում դպրոցում, բակում, մատնանշվում են, հենց այդ օտարվում են կարծես թե այդ պիտակ անգամ սոցիալապես անապահով արդեն իսկ իրենց կյանքի վրա այսպես շատ ուժեղ հետք է թողնում եւ իրենք էլ չեն կարողանում հավատալ, որ իրենք դուրս են գալու այդ վիճակից, բայց հայտնվելով մի առողջ, գունավոր, գեղեցիկ միջավայրում, որտեղ իրենց վրա չկա որևէ ցեպիտակ եւ իրենք գնացել են միջոցառման իրենց նման այլ երեխաների հետ, գուցե եւ չունենալով iPhone, գուցե եւ չունենալով շատ ավելի թանկարժեք հագուստ, բայց իրենք ոչինչով չեն տարբերվում եւ մեր ներսի թիմը ամբողջապես աշխատանք է տանում եւ առանձին ծրագրեր ենք մշակում իրենց համար, որ իրենք կարողանան օրինակ մասնագիտորեն կողմնորոշվեն, հասկանան, որ գուցե պարտադիր չէ իրենց հայրիկը բարձրագույն բուհի վճարը, այլ միգուցե իրենք սովորեն կոդ գրել, դառնան ծրագրավորող եւ իրենց ընտանիքին հանեն այդ նեղ վիճակից։ Ուստի այս ծրագիրը ամբողջովին հիմա մենք անում ենք կառավարության հետ, աշխատանք եւ սոցիալական նախարարության եւ ԿԳՄՍՆ-ի հետ իրենց աջակցությամբ նաեւ եւ մեր առաջարկով,
Եվ այս պահին 1001 տարվա կտրվածքով 1000 երեխայի համար են իրականացնում ծրագիրը։ Ամբողջ հանրապետության տարածքով։ Միայն Լոռու մարզում, եւ հիմա ծրագիրը հանելու են, գնալու են օրինակ Շիրակ, Տավուշ, Մեղրիում այս խնդիրը ունենք, այլ խնդիր պիտի լուծենք, օրինակ երեխաներին պիտի սովորեցնենք սոցիալական ձեռնարկատիրություն վարել, որովհետեւ այնտեղ գրեթե դրա համար բոլոր հարմարությունները եւ նախադրյալները կա, բայց երեխաները չունեն այնտեղ օրինակ լավ մասնագետներ սովորելու մարքեթինգ, սովորելու այնպիսի գործիքներ, ունենալու այնպիսի հմտություններ, որով կկարողանան օրինակ չրի արտադրությունը ավելի մեծացնել, հա, նույն մեղրիում, որով կկարողանան փաթեթավորումը սովորել։ Այսինքն բիզնեսմենները նաև դառնում են ինչպես նշեցիք։ Այո, իհարկե, իհարկե։ Ես կարող եմ թվերով ասել, օրինակ մեղրի լովթը ֆանտաստիկ, այսպես տարբեր է մնացած բոլոր լովթից, որտեղ մեղրեցին է տարբեր, շիրակցին էլ է տարբեր, լորեցին էլ է տարբեր, բայց մեղրին ֆանտաստիկ է ամեն ինչով, եւ օրինակ օրական մենք մինչեւ 70 երեխայի այցելություն ենք ունենում, մենք ոչ մի մարզային լովթում նման ցուցանիշ չենք ունեցել, եւ այսպես խեղտում են այդ երեխաները մեզ, որ մենք օրինակ գիտարի ուսուցիչ տանենք իրենց համար, դիզայնի օրինակ, այո, ուսուցման ուսուցիչ կամ այսպես վարպետներ, մենք փորձում ենք տարբեր գործընկերների հետ համագործակցելով անգամ օնլայն հեռավար, որտեղ էս լոգիստիկան եւ օրինակ տրանսպորտացիայի խնդիրները բավականին ֆինանսատար են, որ մենք կարողանանք անդադ մասնագետ ընտեղ ուղարկենք, բայց մեղրին այսպես մեզանից պահանջում ա դա, այդ երեխաները դրա կարիքն ունեն, այնտեղ ալտերնատիվ չկա, դուք կարող եք դուրս գալ մեղրի, տեսնել Yukon, Vivacell, մյուս, այսինքն Telecom-ին, եւ հետո մի հատ Loft, ուրիշ ալտերնատիվ միջավայր չկա այդ երիտասարդների համար, եւ այս տարիների ճզմված, փակված տեղ ծարարությունը այսպես դուրս է գալիս, այո, այո, ամեն մի մարզային լովթ իր սպեցիֆիկան ունի, եւ բոլորի հետ այսպես նաեւ այնտեղ լոկալ թիմեր են հավաքվում, աշխատել է պետք, եւ հույս ունեմ, որ մեկ օր էլ ձեր տաղավարից կպատմեմ, որ եւս 2-3 լովթ ավելացել են, այո, գուցե կտայքում ենք հայտնվել, այո, իսկ ուզում եի հենց այդ հարցը հնչեցնել, մյուս մարզերից այսպես ասած կան պահանջարկներ, համագործակցություններ, որպեսզի իրենց մոտ եւս բացվի լովթ, այն նշեցինք 5 կենտրոն կա արդեն Շիրակում, Լոռիում, Սյունիքում, հա, Քաջարանում, կան էլ ամյուս մարզերը հետաքրքրված չեն արդյոք լովթի գործունեությամբ, որ իրենց կենտրոնի իրենց մարզի երեխաներն էլ սովորեն, կրթվեն լովթում, դուրս չմնան, այսպես ասած, ինչպես նշեցիք, ֆինանսապես անապահով երեխաները իրենք օտարվում են որոշակի դեպքերում, բայց լովթը այնպես է անում, որ նրանք եւս ներգրավեն խաղերին, դասընթացներին, բոլոր պրոցեսներին, մյուս մարզերից առաջարկներ թերևս կլինեն հաստատ։ Իհարկե, իհարկե կան, մի քանի այստեղ կոմպոնենտ կա, որ պիտի ուշադիր լինենք, տեսեք, օրինակ մայրաքաղաքին ավելի մոտ մարզերը մի քիչ դժում են, այն իմաստով, որ այստեղից հեշտ է որևէ ցե տրանսպորտ գտնել, մշտական գալ Երևան, եւ ես հիշում եմ, երբ որ լովթը նոր էր բացվել, մենք Աբովյանից, Չարենցավանից, տարբեր տեղերից աշակերտներ ուղղակի այսպես նստում էին մարշրուտկա, գալիս էին լովթ, միջոցառման էին մասնակցում կամ գալիս էին իրենք դասարանով, ինչ որ մի բան էին ուտելիք էին պատրաստում, նստում էին քեֆե էին անում, գնում էին կամ գալիս էին ծնունդ անելու, օրինակ տարեդարձ նշելու, եւ այստեղ մենք մի քիչ այսպես տվել ենք նախապատվությունը ավելի հեռավոր մարզերին, որտեղ իսկապես կտրված է այս մայրաքաղաքի կյանքից, եւ այդ երիտասարդները իսկապես շատ անարթար սոցիալ իրավիճակում են հայտնվել, քան օրինակ Կոտայքում բնակվող երիտասարդը, ով որ ավելի այսպես քիչ թե շատ մոտ է ավելի զարգացվածության, այսպես տենդենսները ավելի մոտ են իրեն, բայց մենք գնալու ենք բոլոր մարզերով, սա միանշանակ է, սա նաեւ երազանք է, բացի տեսլականը, օրինակ Կապանից Գորիսից շատ շատ ենք ստանում, ավելի պասիվ է Գեղարքունիքը, եւ մենք միշտ ձգտում ենք գնալ այնտեղ, որտեղ որ ավելի շատ գործ կա անելու, որտեղ ավելի դժվար է եւ որտեղ ավելի այսպես պասիվություն կա։ Մենք միշտ հարցում են, ինչի Դիլիջանում լով չեք բացում, լավ կլինի գործերը, լավ կլինի եւ այդ սոցիալ բիզնեսը ավելի հեշտ կանեք, այնտեղ արդեն արվում է ամեն ինչ եւ մեր կարիքը այնքան շատ չկա, ինչքան որ օրինակ նույն Վարդենիսում, հա, եւ մենք ոչ թե փորձում ենք բիզնես անել, մենք փորձում ենք բիզնեսի օգնությամբ անել այն լավագույն գործը եւ տանել լովթը այնտեղ, որտեղ դրա կարիքը իսկապես շատ է։ Այո, մշտապես պետք է բոլորը ներգրավեն այսպիսի հետաքրքիր
Միայն լոֆթը չէ, լոֆթը եւս միջոց է ու լոֆթի նման եւս էլի կառույցներ հաստատ կլինեն, որոնք կվերհանեն եւ կուսուցանեն, որտեւ ինչպես նշեցիք, աշխատանք եւ սոցիալական հարցերի նախարարության, կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարության հետ եք համագործակցում, այ միջազգային ինչ կառույցների հետ եք համագործակցում, դե տեղականը մեր նախարարություններն են, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր ձեզ հետ համագործակցում են եւ ձեզ, որ համագործակցում եք մեր կառույցների հետ, այդ միջազգային ինչ կառույցների հետ եք համագործակցում, որպեսզի այլ ավելի նորարարություններ բերենք Հայաստան եւ մեր հայ երեխաները, ու ոչ միայն երեխաներ, այլ մեծ ծանսակներ եւս կրթվեն, տեղեկանան աշխարհում տեղի ունեցող իրադարձություններից, որտեղ գիտությունը, կրթությունը այնպիսի բան է, որ ժամ առ ժամ ինքը աճում է։ Մեր լոկալ ռեսուրսը բավականին այսպես բավարարող է եւ մենք շատ ունենք հրաշալի մասնագետներ, հրաշալի էքսպերտներ IT ոլորտում, գիտության ոլորտում, տեխնոլոգիայի ոլորտում, կրթության էքսպերտիզայում եւ մասնավորապես արվեստի ու մշակույթի։ Եվ առայժմ բավարարում է, մենք օրինակ դրսից մասնագետներ չենք հրավիրում, գուցե դրսից լինեն հյուրեր, ովքեր որ եկել են Հայաստան եւ մենք իր առթից օգտվելով տվյալ մասնագետին կամ արտիստին հրավիրենք լոֆթ, բայց միջազգային կառույցների հետ ավելի շատ համագործակցում ենք ծրագրերի, ինչպես ասացիք, այս պահին առաջիկայում, այսպես փակագծեր բացելով հանդիպումներ ունենք ավելի բարձր մակարդակով ԵՄ դեսպանության հետ, ՄԱԿ-ի, տարբեր դեսպաների եւ դեսպանատների, եւ վաղուց ենք աշխատում դեսպանատների հետ եւ տվյալ դեսպանությունների, տվյալ երկրների օրերն ենք անում, մշակութային օրերն ենք անում լովթում, բավականին մեծ իրադարձություններ են դրանք լինում, մեկ ամբողջ օրվա ընթացքում ներկայացվում է օրինակ չինական մշակույթը, խոհանոցը, արվեստը, գիտությունը, կինոն, ամեն ինչը, եւ հիմա արդեն այսպես փորձում ենք այս միջազգային հետ համագործակցելով ավելի մեծացնել լովթի հնարավորությունները։ Այս շատ լավ, նշեցինք մասնագետներ, ովքեր են մասնագետները, ենթադրենք հրավիրում են մասնագետներ, հա, անգլերենի ուսուցման, շախմատի ուսուցման, ու կա հատուկ դասապատրաստողներ կամ ուսուցիչներ, ասեմ երևի թե այդ տվյալ ոլորտում, կամ մասնագետներ ոչ ֆորմալ կրթության տալով, ոչ ֆորմալ կրթություն տրամադրել համար, ովքեր են մասնագետները լոգտում։ Մի քանի ձևաչափ կա, օրինակ եթե դուք շատ լավ տիրապետում եք հոգեբանությանը եւ մանկական հոգեբանությանը, լովթի պարագայում այնպես է, որ բրենդի հայտնիությունը, լավ համբավը մեզ տեղ չի տալի, որ մենք սկսենք դիմել մասնագետներին, այլ մեզ են դիմում։ Այո, տարիների ընթացքում մենք այսպես շատ մեծ համագործակցությունների բազա ու եւ գրեթե չկա լավ կառույց, հայտնի մասնագետ, ում հետ չենք համագործակցել, և հիմա շարունակում ենք փնտրել ու գտնել նրանց, իրենք են մեզ դիմում և ասում, ես ունեմ այսպիսի ծրագիր, գուցե դա ձեզ հետաքրքրի և փորձենք ձեր հարթակում կազմակերպել դա։ Հաջորդ ձևաչափը մենք ենք դիմում, օրինակ, պետք է Վանաձորում տանենք և զարգացնենք երեխաների մոտ թատերական, բեմական խոսք, թատերարվեստ, մենք դիմում ենք, օրինակ, Բաբկեն Չոբանյանին, ասում ենք, որ խնդրում ենք քեզ կիրակի օրը տրամադրել 2-3 ժամ, և որևէցը մեկը դեռևս մեզ չմերժել, կապ չունի, թե ինչ մակարդակի արտիստի, էքսպերտի կամ մասնագետի ենք մենք դիմում, դեռ մերժում մենք չենք ունեցել, վերջինը օրինակ Անի Խաչիկյանը, Սոսը Ջանիբեկյան հասել են Մեղրի 8 ժամ, 9 ժամ ճանապարհ կտրելով, որպեսի հանդիպեն մեղրեցի երիտասարդին լովթի խնդրանքով։ Եվ սա ուղղակի դեպքեր եմ ձեզ ասում։ Եվ հպարտություն է, որ նրանք… Այո, ինձ համար սա է հայրենասիրությունը, սա է հայրենասիրությունը, ու կարող ենք ավելի ճոխ խոսքեր ասել դրա մասին, բայց դու հայրենիքդ սիրում ես հենց այդ ճանապարհը կտրել անցնելով։ Որպեսզի տեսնես նաև ինչ կա ճանապարհին։ Շատ լավ, դեռ կշարունակենք զրույցը այս պահին, հարգելի հեռուստատող, առաջարկում եմ դիտել տեսահոլովակ, եւս մեկ անգամ վայելել երաժշտություն եւ վերադառնալ շարունակելու մեր զրույցը։ Շարունակում ենք մեր եթերը, հարգելի հեռուստադիտող, և շարունակում մեր զրույցը մեր այսօրվա հյուրի հետ, հիշեցնեմ, որ մեր հյուրն է լովթ կենտրոնի գլխավոր տնօրեն Արևիկ Համբարձումյանը։ Արևիկ ջան, խոսենք լովթի ազդեցությունը առասարակ մեր հասարակության լայն շերտերի, բոլոր շերտերի, ինչպես նշեցինք, բոլոր տարիքային խմբերում այցելում են լովթ և իրենց ժամանակը անցկացում են, այսինքն բակային, փողոցային այդ կյանքից կտրվում են և չեն օտարվում ոչ ոք, նաև այնտեղ են սոցիալապես անապահով երեխաների, եկեք խոսենք ազդեցությունից, լովթի ազդեցությունը մեր հասարակության բոլոր շերտերի վրա։
Այս հարցը երևի ամենաշատ տրվող նամանավանդ, երբ որ լուրջ հանդիպումների ես եւ ներդրումների մասին խոսքա եւ ֆինանսավորման մասին խոսքա եւ անպայման խոսվում է ազդեցության մասին։ Այսպեսի մի օրինակով բերեմ, օրինակ, դուք սովորեցնում եք երեխային ռոբոտաշինություն կամ արհեստական բանականության վերաբերյալ կրթական ծրագիր եք անում եւ խոսել դրա ազդեցության մասին շատ հեշտ է։ Դուք ունեք ծրագիր, դուք ունեք հստակ է ծրագրի համար ժամկետ, երեխան անցնում է ծրագրի մեջով, սովորում է կամ չի սովորում։ Եվ վերջում դուք տարական քննությունով կարողանում եք շոշափել, հաշվարկել եւ ձեր առջև դրված կրիտերիաներով հասկանալ ինչ ազդեցություն եք թողել այս երեխայի վրա։ Լովթի բազմաշերտությունը, փրվածությունը, լայնությունը, ազդեցությունները այնքան շատ են, որ մեկ բառով ասել, որ մարդը մտնելով լովթ դուրս գալով ինչ ազդեցություն է, շատ դժվար կլինի, բայց այդ ազդեցությունը չափելի է եւ հիմնականում դա չափելի է թվերով, քանակներով, երիտասարդների հոսքի քանակով, իրենց վրա թողած սոցիալական, մշակութային ամենակարևորը կուլտուրայի փոփոխությամբ։ Մի օրինակով պատմեմ ազդեցության մասին, որտեվ այսպես ավելի շոշափելի կլինի։ Օրինակ, Գյումրու լովթը 2016 թվականին այնտեղի համար այնպիսի խորթ միջավայր էր, այդ կրեատիվ միջավայրը, այդ գունավոր պատերը, այդ որ մտնում ես ներս, վճարում ես, թվում է, թե դու վճարում ես ժամանակի համար, բայց օրինակ ուտելու բան չես առնում։ Մենք հայերը սիրում ենք ուտելիքի շուրջ հավախմվել, ուտելիքի շուրջ անել, մենք շատ քիչ կան այլ վայրեր, կա ավելի շատ ուտելու վայր։ Եվ երբ որ դու մի տեղ ես գնում եւ դու հասկանում ես, դու վճարել ես, բայց քեզ մի բան չեն բերել եւ ավելի ուշ ես այդ մի բանը հասկանում քո մաշկի վրա այդ ազդեցությունը, օրինակ տղաները խնդիր կար, երբ որ ասում ենք, որ մեզ մոտ ինքնասպասարկում է, դուք եք ձեր սուրճը պատրաստելու, այստեղ թողնում գնում էին իրենք, բայց մյուս տարին այդ տղաների համար խնդիր չէր իրանց խմած սուրճի բաժակը տանել դնել լվացարանի մոտ։ Եվ սա նույնիսկ լվանալ։ Այո։ Եվ սա ամենամեծ հաղթանակն է եւ ամենամեծ ազդեցությունն է, որ կարող է լովթը ունենալ, որովհետեւ դա մտածելակերպի փոփոխության, հեղափոխության մասին է խոսում եւ մշակութային փոփոխության մասին է խոսում եւ կոտրելու այդ հինը, այդ կարծրատիպը, այդ կոմպլեքսը։ Վանաձորում այլ խնդիր ունեն, օրինակ ուշ ժամին միջոցառում դնելու, եւ մեզ ընդեղ ասում են, որ այդ ուշ ժամերին չեն գա երիտասարդները, դուրս չեն գա, ջահել աղջիկները կարողա միջոցառմանը չգան, եւ այսպես պրինցիպիալ մենք հենց ուշ ժամերին էինք դնում շատ լավ միջոցառումներ, որ մարդկանց աչքը սովորի, որ դա նորմալ է, որ երեկոյան 7-ից 8-ից հետո կյանքը պիտի շարունակվի եւ քաղաքը պիտի ապրի եւ ելի այդ մշակութային փոփոխությունը պիտի լինի։ Այսինքն բոլոր միջոցառումներն են հիմնականում թատրոն, կինոն 7-ից սկսած է լինում, մինչեւ 9-10, ոնց կարելի է տանից դուրս չգնալ։ Սրանք փոքրիկ փոքրիկ այսպես ավելի սպეციფიկ օրինակներ եմ ես բերում, բայց հիմնականում, երբ որ մենք խոսում ենք ոչ ֆորմալ կրթության մասին, տրեյնինգի միջոց վարպետության դասի միջոցով, դասախոսության միջոցով, այս բոլոր միջոցառումների մեջով անցնելուց, լովթ մտնելուց մարդը դուրս է գալիս մի փոքր ավելի լավը, մի փոքր ավելի բարին, մի փոքր ավելի կրթված, անգամ գալով մեկ տարի նստելով միայն PlayStation խաղալով եւ նայելով շուրջը ինչա կատարվում, այդ երիտասարդի վրա դրական ազդեցություն է տեղի ունենում միանշանակ։ Որոշակի փոփոխություն կարծատիպը փոխվում են այդ, ինչպես նշեցիք, թեկու հասարակ բաժակ լվանալը դա չի համարվում ամոթ, եւ նրանք հասկանում են, գիտակցում են, որ սա պետք է ընդունել իրենց տան միջավայրի նման։ Այո։ Շատ լավ, թերևս խոսենք առաջիկա ծրագրերից, ինչ ծրագրեր մի փոքր խոսեցինք, բայց այդ համագործակցություններից խոսեցինք, ինչ ունի լովթն անելու, ինչ սպասել լովթից։ Եթե գլոբալի մաստով սա հզորացնել մարզաբնակ երիտասարդին գիտելիքով, բավարարելով իր պահանջմունքները, ստեղծարարության, ստեղծագործելու իր համայնքում եւ իր քաղաքում իր միջավայրում մնալու, գնահատվելու, ավելի արժևորվելու նպատակով, մարզերում ավելի շատ իրադարձություններ գեներացնել եւ հնարավորինս շատ կարողանալ կապը մայրաքաղաք մարզ ամրապնդել եւ այս ապակենտրոնացման խնդիրը լուծել, որ այդ կտրուկություն չլինի մարզի ու մայրաքաղաքի երիտասարդի հնարավորությունների համար։ Երկրորդը, անպայման գտնել հնարավորինս շատ համախոհների եւ մարդկանց, ովքեր որ թե անհատների, թե
մասնավորի, թե միջազգայինների, ովքեր որ կմիանան մեզ այս դժվար միսիան իրագործելու, կմիանան թե ֆինանսապես, թե մեզ աջակցելու և թե նաև ծրագրային ու մասնագիտական իրենց ռեսուրսով միանշանակ, և իհարկե լոկալ առանցին փոքր, մեծ և միջին իրադարձությունները ավելի շատացնելու իմաստով, Եվ իհարկե ավելի մեծ մակարդակով լայն իմաստով գնալու մեր հանրապետության այն մարզեր, որտեղ մեր կարիք ավելի շատ կա։ Շատ լավ, շնորհակալություն եւ իհարկե վերջում ուզում եմ հիշեցնել հարգելի հեռուստատեսող, որ վաղը նոյեմբերի 4-ին սոցիալական աշխատողի օր է։ Սիրով շնորհավորում ենք ձեզ, դուք եւս սոցիալական աշխատող եք համարվում եւ այսպիսի մեծ մարդասիրական ծրագրի մեջ եք ընդգրկված, մշտապես կատարելագործեք ձեր հմտությունները, ձեր թիմի և իհարկե ներառեք բոլոր սոցիալական խմբերին, անկախ տարիքից և սեռից։ Շնորհավոր սոցիալական աշխատողի օր։ Շնորհավոր բոլորին։ Շնորհակալություն, հարգելի հեռուստատեսող, հիշեցնեմ, որ մեր հյուրներ Loft կենտրոնների գլխավոր տնօրեն Արևիկ Համբարձումյանը ձեզ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ, լավ օր։ Ձեզ էլ։ Այս պահին դիտում ենք տեսալովակ, որից հետո վերադառնում և շարունակում մեր աշխատանքը։ Շարունակում ենք մեր աշխատանքը հրաշալի աշխատանքը այս հրաշք տաղավարից հարգելի հեռուստատեսող և իհարկե այս պահին հետաքրքիր փաստեր էջն է, որում առանձնացրել և ձեզ ենք սիրով ներկայացնում հայ մեծանուն բանաստեղծ գրող և թարգմանիչ, հրատարակիչ, ԽՍՀՄ գրողների միության անդամ Եղիշե Չարենցի, Եղիշե Սողոմոնյանի մասին պատմող հետաքրքիր տեսանյութը դիտում ենք այն և վերադառնում։ Հայ մեծանուն գրող, հանճարեղ մտածող Եղիշե Չարենցը, Եղիշե Աբգարի Սողոմոնյանը ծնվել է 1897 թվականի մարտի 13-ին Կարսում։ Մանուկ հասակից գրել և տպագրել է բանաստեղծություններ, մշտապես տարբերվել է թե տաղանդով, թե արտասովոր պահվածքով։ Իր անվան հետ ընկած բազմաթիվ հետաքրքիր դեպքեր։ 1920 թվականի մայիսից մինչև նոյեմբեր Եղիշե Չարենցն աշխատել է որբանոցում որպես հայոց լեզվի և թվաբանության ուսուցիչ։ Չարենցը ուսուցչի պաշտոնից զատ փորձում էր ուրախությամբ լսնել որբերի առօրյան։ Նա մի օր էլ առաջարկում է որբանոցի երեխաներին գնալ Ֆրանսիա ռեստորան ճաշելու։ Որբանոցի կառավարիչը տեղյակ չէր նրա պլաններից և երբ նրան ասում են, թե պետք է թույլտվություն վերցնել, պատասխանում է. «Դատարկ բան է, դուք գնում եք դաստիարակի հետ, ես ռոճիկ եմ ստացել, տրամադրությունս լավ է, ուզում եմ ուրախանալ, իսկ մենակ անհնար է, ուզում եմ իմանալ նաև, թե որբերը կարող են ուրախանալ և ինչպես են ուրախանում»։ Հենց որբանոցում է Չարենցը ծանոթանում հայ գրականության ականավոր գործիչներից շատերի հետ, նրանց թվում էր Գուրգեն Մահարին։ Մահարին դառնում է գրողի գրական ընկերը, տառապանքների ականատեսն ու աջակիցը։ Մինչև կյանքի վերջ նրանց ընկերությունը պահպանվեց, թեև Մահարին գտնվում էր Աքսորում։ Որբանոցը բեկումնային շրջան էր Չարենցի համար, որբանոցում էր աշխատում նաև Չարենցի հավիտենական սերը, Արփենիկ Չարենցը։ Հայտնի փաստ է, որ Եղիշե Չարենցի անձնական կյանքը եղել է շատ բուռն և լի բազմաթիվ սիրային արկածներով, սակայն Արփենիկը մնաց նրա հավերժական սերը, որին չկարողացան խամրեցնել ոչ ժամանակը և ոչ էլ այլ կանայք։ 1926-ի դեկտեմբերի վերջին կտրուկ վատանում է Չարենցի կնոջ Արփենիկի առողջական վիճակը։ Նրա մոտ հղիության հետ կապված բարդություններ են իհայտ գալիս և 1927-ի հունվարի 1-ին Արփենիկը մահանում է։ Հոգեկան ծանրագույն վիճակում էր գտնվում Չարենցը։ Արդեն գերեզմանի մոտ նա դիմադրել է, չի թողել, որ դագաղ գերեզմանափոսիչեցնեն, ստիպել է բացել կափարիչը և կրկին ու կրկին հվել Արփենիկի դեմքին։ Վկայություններ կան նաև, որ Արփենիկի դագաղում ապակյատարայի մեջ Չարենցը թողնում է ինչ-որ ձեռագրեր, հավանաբար նվիրված Արփենիկին։ Թաղումից հետո հաջորդ օրն իսկ Չարենցը տան բակում խարույկի մեջ այրել է հանգուցյալ կնոջ բոլոր զգեսները։ Չարենցը Արփենիկի թաղման արարողությունից առաջ հանել էր տվել կնոջ գիպսե դիմակն ու ձեռքի կրկնօրնակը։ Դրանք միշտ նրա հետ են եղել, ներշնչել են նրան, իսկ մյուսներին վախեցրել։ 1926-ի սեպտեմբերին, երբ Արփենիկը գործով մեկնել է Լենինգրադ, Չարենցի հետ մի կարճատև սիրային արկած պատահեց։ Բանաստեղծը Երևանյան ակումներից մեկում տեսնում է 16-ամյա Մարիաննա Այվազյանին, կոմպոզիտոր Արտեմ Այվազյանի քրոջը և անսպասելի տարվում է նրանով։ Մի քանի անգամ փորձում է նրա հետ զրուցել, սակայն մերժում է ստանում։ Մերժումը խոցում է գրողի ինքնասիրությունը և մի անգամ քաղաքային այգում հանդիպելով աղջկան ատրճանակի կրակոցով թեթև վնասվածք է պատճառում։ Չարենցի դեմ հարուցվում է քրեական գործ և նա հայտնվում է բանտում։ Գրողին բանտից ազատում են Արփենիկի թաղման մասնակցելու համար։ Չարենցը թարգմանել է Գյոթեի, Հյուգոյի, Պուշկինի, Մայակովսկու և ուրիշների գործերը, կազմել է դասագրքեր, հրատարակել է հայ բանահյուսության նմուշներ։
1934 թվականին տպագրվում է Չարենցի վերջին գիրքը՝ «Գիրք ճանապարհին»։ Սա նրան ստեղծագործական կյանքի ամփոփումն էր, ինչ որ չափով նաև ապաշխարությունը, որը սակայն չի ընդունվում տեղի իշխանության կողմից և դառնում է գրողի դատավճիռը։ Եղիշե Չարենցը մահացել է 1937 թվականի նոյեմբերի 27-ին Երևանի բանտում։ Մի անգամ Չարենցը համալսարանում ուսանողներին պատմում էր իր տպավորությունները Եվրոպա կատարած ճանապարհորդություններից։ Ուսանողները բազմաթիվ ու բազմատեսակ հարցեր էին տալիս պոետին և նա պատասխաններ ոգևորված ու մանրամասն։ Դահլիճի վերջում նստած էր մի նիհար հիվանդ տղա, գունատեր տղան, արտահայտիչ, մեծ-մեծ աչքեր ուներ, հուզված դեմք ու բարձրահասակ էր։ Տղան կանգնեց ու դիմեց Չարենցին. «Ասացեք, խնդրեմ, պոետ, որ փողոցն է ամենալավը ձեր տեսած փողոցներից և որ քաղաքում էր այն»։ Չարենցն ուշի ուշով նայեց պատանու աչքերին, մի պահ լռեց ու կարծես ծածուկ, կարծես շշուկով ասաց. «Ամենալավ փողոցը Երևանի Նաիբի քուչան է»։ Դահլիճը լցվեց շշուկով, բանաստեղն անհավատալի բան ասաց. Նաիբի քուչան մի նեղ փողոց էր, ծուռումուռ, անլույս, անգույն, ամայի ու անմարդաբնակ, որովհետև այնտեղ է ապրում իմ սիրելի կինը», շարունակեց Չարենցը, դահլիճը թնդաց ծափերից։ Չարենցը շատ ընթերցասեր էր և օրվա մեծ մասը կարդում էր։ Թեև Կարսը գավառական փոքր քաղաք էր, սակայն գրական հասարակական կյանքը բավականին աշխուժ էր, որի վկայությունը գրախանութների, գրադարանների, տպարանների և զգալի թվով ուսումնական հաստատությունների առկայությունն էր։ Այն հարցի շուրջ, թե Եղիշե Սողոմոնյանը Չարենց կեղծանունը ինչպես ընտրել, կան տարբեր վարկածներ։ Ըստ դրանցից մեկի, Չարենցը Գուրգեն Մահարում պատմել է, որ իրենց քաղաք եկած Չարենց ազգանունով մի բժշկի անունը յուրացրել։ Ըստ Կարինե Քոթանչյանի, բանաստեղծը վերանվանվել է Չարենց, մանուկ հասակում Չար լինելու պատճառով։ Իսկ Անուշավան Ջիդեջյանի «Վիվանի» պատմածի համաձայն, Չարենցը պարզապես տարադարձել է Պուշկինի «Անչար» բանաստեղծության վերնագիրը։ 1921 թվականի Չարենց գրական անունը դարձել է նաև քաղաքացիական ազգանուն։ Ավելի ուշ բանաստեղծը Չարենց անվան ընտրությանը տալիս է փիլիսոփայական բացատրություն. «Ես իմ հոգու բարի բովանդակությանը, այսպես ասած, Չար անուն եմ տվել»՝ Եղիշե Չարենց։ Ահա այսպիսին է Եղիշե Չարենցի կյանքը եղել, սիրում ենք նրա գրվածները և իհարկե սիրով ուզում եմ ընթերցել նրա բանաստեղծություններից մեկը, որը կոչվում է «Մեր լեզուն»։ «Մեր լեզուն ճկուն է ու բարբարոս, առնական է, կոպիտ, բայց միևնույն պահին պայծառ է նա, որպես մշտաբորբոք փարոս, վառվացրով անշեջ դարերում հին, և վարպետներ խոնարհ ու հանճարեղ հղկել են այն դարեր, որպես մարմար, և փայլել են ամերտ, ինչպես բյուրեղ, մերտ կոպտացել, ինչպես լեռնային քար, բայց միշտ պահել են այդ կենթանի ոգին, և եթե մենք այսօր կոտրատում ենք այդ մերտ, այդ նրանից է, որ ուզում ենք մեր նոր խոհերի վրա ժանգ չչոքի, այդ նրանից է, որ մեր այսօրվա ոգուն այլևս չի կարող լինել պատյան, ոչ Տերյանի բարբարը նվագուն, ոչ Նարեկի մրմունջը մագաղաթյա, և ոչ անգամ էլ լոռու պայծառ երգիչ Թումանյանի բարբարը գեղչկական, բայց նա կգա լեզուն այս երկաթյա բերքի և խոհերի այս խոր ու երկրակամ»՝ Եղիշե Չարենց։ Բոլորս էլ սիրում ենք նրա գրվածները, հաճախընթերցում և հպարտանում, որ այո, ունեցել ենք Չարենց, Թումանյան, Սևակ։ Եվ իհարկե բարի լույսի ավարտին չենք մոռանում օրվա աֆորիզմը հենց Չարենցի մտքերով. «Աշխարում չկա ավելի դաժան բան, քան անճաշակ մարդուն լավ ստեղծագործության արժեքը հասկացնելը»։ Դուք եղեք հասկացող և իհարկե դիմացինը, եթե չի հասկանում ձեր ասածը, այնքան էլ մի տարապեք և մի տանջվեք։ Ես Երվան Մարյանն եմ, սիրով տաղավարից աշխատեցի ձեզ համար, այսօր նոյեմբերի 3-ն է, օրը ուրբաթ, ձեզ մաղթում եմ հաճելի ու խաղաղ հանգստյան օրեր, մենք կհանդիպենք 2 շաբթի օրը նույն ժամին 10:00-ին, մնացեք բարյավ, մնացեք խաղությամբ, անակնկալներով լեցուն հանգստյան օրեր եմ մաղթում ձեզ և շնորհակալություն ձեզ, որ մշտապես հետևում եք մեզ և իհարկե շնորհակալություն իմ մեծ թիմին այս 1 շաբաթյա ուղի եթերը ապահովելու համար և այս գեղեցիկ տաղավարը ձևավորելու համար, հաջողություն ձեզ։